Սիրված ու տաղանդավոր դերասանուհի Ռոզա Դավթյանն այս շրջանում Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» հեռուստասերիալի դերասանական կազմում է, որտեղ մարմնավորում է գլխավոր հերոսուհուն Անգելինային։ Նա միշտ իր հետևորդներին զարմացրել է հուզիչ ու խորիմաստ գրառումներով, այս անգամ ևս կիսվել է ռեմարկի հայտնի տողերով «Մարդը միայնակ է միշտ և երբեք», որոնք արտահայտում են տխրությունն ու արտաքնապես մեծ ուժով ծածկված խորը զգացմունքները։ Այս խոսքերը, որը համարվում է սիրային հարաբերությունների մշտական խճճվածության ու տարողունակության խորհրդանիշ, շատերն անմիջապես կապեցին դերասանուհու անձնական կյանքի հետ։ Ռոզան հրապարակել է նաև մի քանի լուսանկարներ, որոնք ցուցադրում էին նրա էմոցիաների խորությունը։ Ըստ նրա հետևորդների, այս գրառումը և լուսանկարները կարող էին հարաբերությունների ավարտի կամ դժվարությունների մասին ազդանշան լինել։ Հատկապես վերջին շրջանում դերասանուհին չի հրապարակում նոր լուսանկարներ անձնական նորության հետ կապված։ Դերասանուհին այս պահի դրությամբ որևէ բացատրություն չի տվել, և դա էլ ավելի է ամրապնդել ենթադրությունները, որ ինչ-որ տեղ նրա կյանքում մի նոր շրջափուլ է սկսվել։ Այս գրառումը դարձավ խորը զգացմունքային և գրավիչ թեմա՝ լի հազարավոր ենթադրություններով։ Այն հարցը, թե արդյոք Ռոզան իսկապես բաժանվել է սիրելիից, կարծես ոչ միայն նրա երկրպագուներին, այլ նաև լայն լսարանին հետաքրքրում է, և թվում է, որ դերասանուհին բացահայտելու է իր ապրումները միայն այն ժամանակ, երբ զգա, որ պատրաստ է խոսել դրանց մասին։ Այս պահին Ռոզա Դավթյանը չի տվել որևէ պաշտոնական մեկնաբանություն իր անձնական կյանքի կամ սիրելիից բաժանվելու վերաբերյալ։ Արժե նկատել, որ նրա հրապարակած գրառումն ու լուսանկարները մի շարք ենթադրություններ են առաջացրել, բայց նա չի հաստատել կամ հերքել դրանք։ Դա կարող է լինել պարզապես իր ապրումների արտահայտություն կամ կյանքի մի նոր փուլին վերաբերվել, որն իր հետևորդների համար մնացել է բաց։ Մինչ Ռոզան պաշտոնապես չի խոսել իր հարաբերությունների մասին, երկրպագուները շարունակում են քննարկել և ենթադրել նրա սիրելիից բաժանվելու հնարավորությունը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ էլ դերասանուհին, ով ակտիվորեն նկարահանվում է «Վերջին զանգը» հեռուստասերիալում, նոր լուսանկար էր հրապարակել և գրել. «Իսկ ուզում ես ես սովորեմ ապրել ու միասին ապրենք երջանիկ»։ Այս տողերն արդեն ինքնին հուզիչ երանգ ունեն, սակայն հատկապես ուշագրավ է, որ դերասանուհին իր սթորի բաժնում ավելացրել էր նաև կոտրված սրտի սմայլիկ, ինչը նրա հետևորդների շրջանում մի շարք ենթադրությունների տեղիք էր տվել։ Բազմաթիվ օգտատերեր կարծել են, որ Ռոզան, ով ամիսներ առաջ նշանադրվել էր, հավանաբար բաժանվել է սիրելիից։ Թեև դերասանուհին պաշտոնապես որևէ մեկնաբանություն չի արել, գրառման բովանդակությունը և ընտրված սիմվոլիկան հուշում են որոշակի հոգեբանական ծանրության և հավանաբար հարաբերությունների փուլի ավարտի մասին։ Ռոզայի հետևորդներն ակտիվորեն քննարկում են հնարավոր պատճառներն ու փորձում են աջակցություն ցուցաբերել նրան մեկնաբանություններում։ Շատերը նշում են, որ նման հույզերով լի գրառումը խոսում է ներքին պայքարի, բայց միևնույն ժամանակ ուժի և արժանապատվության մասին, որը միշտ բնորոշ է եղել Ռոզայի կերպարին թե՛ էկրանին, թե՛ իրական կյանքում։ Այս ամենը ևս մեկ անգամ հաստատում է, որ Ռոզա Դավթյանը ոչ միայն տաղանդավոր դերասանուհի է, այլև անձնական կյանքը հետաքրքրում է հազարավոր մարդկանց։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 11-ին դերասանուհի Ռոզա Դավթյանը նշանադրվել է և հրապարակել էր տեսանյութեր ու լուսանկարներ, որոնցքից գրել էր. «Մեր պատմությունը տարբեր է ու բնավ նմանություն չունի քո իմացածներին։ Իմ անցած ճանապարհը շատ ավելի անհարթ է, քան դու կպատկերացնես։ Բայց ես անցնում եմ այդ ճանապարհը վեհորեն և անտրտունջ։ Այս կյանքում ինձ բաժին հասածը կորցնելու և գտնելու մասին ճանապարհներն են։ Իմ բոլոր գտածների ետևում կորուստներ են, բոլոր ձեռքբերումներիս հետևում անթիվ անհամար ձախողումներ, բոլոր ժպիտներիս հետևում հեկեկոցներ։ Կորուստներ կան, որոնք չեն փոխարինվում, չեն մոռացվում, չեն սպիանում, և ի հակառակ նշվածներին խորը արմատներ գցելով օրերից մի օր անգամ ծիլ են տալիս։ Բայց գուցե փառատողն այն է, որ գտնվելիքների մեջ եզակիորեն, բայց գոնե լինում են դեպքեր, որ երջանկացնելու ձևը ևս չմոռացվողներից է դառնում։ Ես չեմ վախենա ասել, որ հորս կորցնելուց հետո քեզ գտնելն իմ կյանքում եղած լինելիք և այժմ յան եղածներից ամենից անգինն է։ Իմ փոթորկոտ կյանքին հանգստություն տվողն ես, իմ չբթացող ցավերի լուռ կիսողն ես, իմ մենակ օրերի անփոխարինելի ընկերն ես, իմ հաջողություններից անմնացորդ երջանկացող ու վշտիս մեջ հետս լացողն ես։
Գուցե և ուժեղ եմ ես, բայց դու ինձ դարձնում ես անպարտելի։ Հիմա ես իմ հետևում ունեմ անթիվ անհամար կորցրած և գտած ճանապարհներ և վերստին անդառնալի, հավերժ կողպեկված փակված դռներ, ու ունեմ քեզ, և առավելապես քոնն եմ ես, և քոնը լինելը սպիացնում է բոլոր խորը վերքերը, հարթեցնում է բոլոր սպիերը, լռեցնում բոլոր կեղտոտ բերանները, որովհետև քոնը լինելը աստվածային օրհնություն է, և որքան ասելիք կա քոնը լինելու մեջ, ինչ լավ է, որ հենց քոնն եմ ես», գրել էր դերասանուհին։